տարվեց։ Հրավարակի ծաղարում այսօր հյուրընկալել են Հայաստանի փաստաբանների պալատի նախագահ Արազոհ Ղրաբյանին։ Բարև ձեզ, Պոնզոգրաբյան, շնորհակալություն, որ հրապարակին չեք մերժել։ Բնականաբար այսօր խոսելու ենք երկրում ծտեղված իրավիճակից, որը օրից օր դառնում է օրհասական։ Վտանգված է ազգային անվտանգությունը եւ պետականությունը, հետեւաբար բազմահազար քաղաքացիներ, մտաւորականներ, դատաիրավական համակարգի ներկայացուցիչներ այսօր պայքարի են ելել եւ պահանջում են իշխանության հրաժարականը։ Երեք փաստաբանների պալատը եւս երթեր, հա դուրս եկել, կազմակերպել դեպի ազգային ժողով, այնուհետև գլխավոր դատախազություն, որներ հիմնական պահանջը կամ նպատակը։ Ես հենց հենց ողջունում ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Այստեղ մեկ ուգում, ոչ թե փաստաբանների պալատներ կազմակերպել, այլ փաստաբանները, փաստաբաններս։ Փաստաբանների պալատը ինքը որպես կազմակերպություն ոչ պետական, ոչ արձտրային կազմակերպություն, ապակահաղակական կառույցը, իսկ փաստաբաններից բնականաբար մենք անկախ ենք եւ կարող ենք մեր զանն արտահայտել, այդ առումով փաստաբաներով ենք հավաքվել։ Պատկերացրեք, մենք որքան ենք մտահոգված այս վերջին զարգացումներով, որ ինքներս էլ ընտրել ենք այդ բողոքի ճեւը մենք 3 երթով ուղևորվեցինք դեպի ազգային ժողով, ազգան ժողովին հանձնել ենք երկու փաստաթուղթ։ Մեկը ազգային ժողովի նախագահային եւ падգամավորներին ուղղված եւ խնդրել ենք ավելի ճիշտ պահանջել ենք վերածնել ռազմական դրությունը, քանի որ ինչպես գիտենք, ռազմական դրության հիմքերը առկա չեն, որովհետեւ այս փուլում չի կարելի ռազմական դրությունը պահպանել։ Եվ երկրորդ Պահանջել են, որպեսի վարչապետ Նիկոլ Փաշյանի նկատմամբ անվստահություն հայտնելու գործընթաց սկսվի։ Երկրորդ փաստաթուղթը ուղղված էր Ազգանյոյի այն աջակցամարորներին, որոնք Իմքայլը խմբակցության անդամ են եւ նախկինում հանդիսացել են փաստաբաններ։ Հիմա էլ փաստաբանեն՝ ուղակի արտոնագրերը կասեցված են աջակցամարորի կարգավիճակով պայմանավորված։ եւ նրանց հորդորել են, որպիսի դուրս գան Իմքայլը խմբակցունից և որպես անկախ պատգամավորներ հայանապաստ եւ հայանանապաստ որոշումներ կայացնեն։ Ազգան ժովից հետո մենք ուղևորվեցինք դեպի գլխավոր տվյալთა հաշվություն երթով եւ հանդեսին գլխավոր տվյալთა խազությանը հաղորդում հանցագործության մասին։ Այնուհետեւ այդ բողոքի ակցիայի շրջանակներում հանդիպում ելավ գլխավոր տվյալთა խազի հետ որոշակի հարցեր քննարկեցինք իհարկե այդ քրական գործի գործ հարուցելու այդ հաղորդման առնչությամբ մանրամասներ հնարավոր չէր քննարկել այդ կարճ ժամանակատվությամբ եւ այդ ձևաչափով բայց ինչևէ գլխավոր տվյալտախազը հաստատեց որ օբյեկտիվ քննության առարկայի դարձելու հաղորդման մեջ նշված բոլոր հանգամանքները եւ տեսակետները նույնպես քննարկվելու են այ ազգային ժողովին հա դրվա ձեր փաստաթուղթը այդ փաստաթղթից ի՞նչ ակնկալիքներ ունեք կամ ազգային ժողովից սպասվող ակնկալիքները հաստատի դեդ կապված։ Տեսեք, ընդհանրապես այն քաղաքական ուժը, որը որ ցախողել որ է իր արժեք դրված խթինը, երբ որ նույն կառավարությունը ծրագիրը հաստատել, որոշակի ապագայի հետ կապված հույսերը արտնասրել ժողովրդի մոտ եւ ուղիղ է հակառակն է կատարել շատ կարճ ժամանակահատվածում, ապա այդ քաղաքական ուժը պետք է հեռանա։ Եվ քաղաքական ուժը, ըստորեն, հեռանալու փոխարեն ուղակի, ասես ասեմ, մադրությունը ցույց տալիս եւ մարդկանց կամքին հակառակ զբաղեցնում այդ կարևոր դիրքերը բնական է որ ցանկացած փաստաթուղթ որքան էլ հիմնավորված լինի իրենց մոտ այն կատարելու կամ են բավարարելու ցանկություն չի առաջացնել եւ այստեղ կարեւոր է նաեւ հանրային ճնշումը հասարակական վերահսկողությունը ես ճնշում բարը օրինաչափ ձևով եմ օգտագործում որովհետեւ ի վերջո ժողովի ակցիաների ձևով կարող է իր ձեր խորհوشումն իր կամփն արտադնել ինչեւ եվ մենք կատարում ենք առանձնապես մեծ հույսեր ունեմ որ այդ փաստը թուղթ ինքնին դրական բավարարում կստանա բայց հուսով եմ որ իշխանությունները իր առնվազն իրավական ճանապարը չփակի որովհետեւ այդ գայում ոչ իրավական ճանապարի հնարավորություն ստեղծեն իրենց համար սոն զորաբյան համաձայն համերդության 14-րդ հոդվածի հայաստանի զինված ուժերը ապահովում են հայաստանի անվտանգությունը, տարածքային ամբողջականությունը եւ սահմանների անձեռնմխելիությունը artյոք այսօր վերոնշալը իրականացում է բավարար մակարդակով եւ մասնավորապես յունիքի մարզի սահմանների պաշտպանության եւ անվտանգության առումով ո՞ւմի փոքր անհրադնակ այդ հարցին տեսեք այստեղ մի մանիպուլյացիայի մոտեցում եմ տեսնում։ Վարչապետը փորձում է ներկայացնել եւ որոշ պաշտոնատար անձին այն տեսակետը, որ հայաստանի սામաների որևէ տես իրենք չզիջում։ Սակայն իրենք ինչ են անում։ Սյունիքի մարզի հարակից տարածքը, որ որինակ հանդիսանում էր Ղուբատլու տարածքը, ես այդ հենց այն են, տերմինալոգիաով ունեմ օկտագորцо, որը որ հայտարարության մեջ նաև նշում են իրենք Ա, այդ հատվածում ենք լավ գիտենք որ ադրբեջան ադրբեջանը ոչ բոլոր այդ ոչ բոլոր մասերներ գրավել այդ շրջանի հայաստանի սահմանամերց հատվածը դերևս գտնվում է մեր, մեր զինվորների վերահսկության ներքո եւ այստեղ այն հայտարարությունը որը ստորագրվեց նվաստացած իշխաստաթղթը այդ աստաթղթում չկա խոբատլու շրջանի մասին նվաստացութ� որևէ խոսք կա երեք շրջանի մասին աղդամ, քելբաջար եւ Լաչին եւ այդ երեք շրջանը վերադարձրեց Արցախը։ Հիմա Ուբատուի մասին խոս չկա եւ փաստորեն մեր իշխանությունները դա նույնպես հանձնեցին Ադրբեջանին։ Եվ հարց հետեւյալն է. ինչու է կանձնում, երբ որ չկա փաստաթղթի մասին, դրա մասին որևէ նշում։ 1. երկրորդ Եթե նույնիսկ այդ փաստաթղթի մեջ գրված ադրբեջանը չի կատարել ամբողջությամբ, օրինակ մեր բոլոր ռազմագերիները չեն հaireնա դարձվել։ Մեր զովաց տղաների դիակները ամբողջությամբ չեն վերադարձվել։ Այս պայմաններում գոնը բանակցությունների դաշտում դեռ յուր մյուս կարևոր հարցերը չանդրադառնա։ Գոնը բանակցությունների շրջանակում չհասեք, որ արգելեն ես կետի բանջները կատարեք, նոր օրինակ այդ հարցը լուծենք։ Մյուսը Նիկոլ Փաշնյանը փաստակները ներկայացնում հիմնանելով 2010 թվականի նախկինների ժամանակ ընդթված մի օրենքը որենք, օրենքը եւ ասում եմ որ այդ օրենքով տեսեք Սյունիքի սահմանը նշվել է Ադրբեջանը։ Մենք էլ այդ օրենքի պահանջն են իբրև պահպանում։ Բայց նախ այդ օրենքը Հայաստանի ներքին վարչատարածքային բաժանումների մասին է, մեկ։ Երկրորդ այդ օրենքը որով է հիմքի տալիս Նիկոլ Փաշտանին այդ տարածները հանձնել որով է մեկին։ Երկրորդ տեսեք Ա, այդ սահմանամերց հատվածը դրամադրելու դեպքում ադրբեջանական զորքերը երբ որ տեղակայում են այդ սահմանին, այդ սահմանին եկի չդո կանրադառնամ, մենք բազմաթիվ սահմանամերց բնակավայրեր կորցնում ենք։ Ընդ որում նույն շուրնուխ գյուղի մի հատվածը նույնպես հայտնվում է հենց այդ սահմանից անկողմ։ Եվ բնական է, թե իրենք օրնակ ադրբեջանական զորք կուտակեն, շուրնուխ գյուղում որովև мар չի ապրի։ Կապանի օտո navigation-ը ամբողջությամբ կործնում ենք, որովհետև մի հատվածով քրքին հայտնվում է այդ սարմանից այն կողմ։ Եվ այստեղ Հայաստանը փոխանակ փաստարկներ բերի, թե կոսնա որ GPS-ով հիմա նման բան չեն կարող կատարել, մենք ունենք պետական սարանի մասի նայորենք եւ Հայաստանի որևէ օրենքով չկա այդպիսի մի ձևակերպում, որ պետք է GPS համակարգով դու կարողանաս սարան ճշտես։ Եվ եթե սառումով փոխանակ այդ փաստակները ներկայացվի, մեր իշխանությունները գնում են Ալիևի ցանկությունները բավարարելու ճանապարով։ Սա բնական է մենք համար լուրջ մտահոգություն է առաջացնում, եւ այսպես ասեմ, այսպես եթե շարունակվեց, հաջորդը գալու են այլ շրջաններ՝ Գեղարքունիք, Տավուշ։ Տավուշում էլ մենք այդպիսի մեծ հարցեր ունենք։ Եվ եթե հիշում եք Արարատի մարզում էլ մենք ունենք նաեւ մի փոքրիկ հատված։ Եթե որ օրնակ գնում ենք Արարատից դեպի Երասե ճանապարհի մի հատվածը անցնում է մի մասով, որը որ նախկինում ադրբեջանական այդ անկլավ էր համարվում։ Եվ այս պայմաններում ես կարծում եմ, այսպես ուղղակի Ալիևի ցանկություններին են ենք առաջ գնալու, մենք լավտեղ չենք հասնի։ Դա է պատճառովում ենք ասում ենք հարգելի վարչապետ։ Խնդրում հերաց եք հերացեք, որովհետև դուք այս պայնի վիճակի չէք Ալիևի դեմ բանակցել։ Դուքի վիճակի չէք, դուք պարտված եք, դուք վախեցած եք, գնացեք թողան այլ մարդիկ։ Եվ փորձենք դիմադրություն ցույց տանք։ Лав գոնը մեկը լինի ասի ոչ։ Եթե այսպես շարունակվի մենք իրոք մեր պետականությունը կկորցնենք։ Եթե հիշում եք իր հայտնի ելույթում, վերջին ելույթում Վարչապետը հայտարարել է, որ Հայաստանի զինված ուժերը եւ ճարտարապետային ուժերը տեղակայվելով միջ միջազգային ճանաչում ստացած, հա, այդ ճարտարապետներին այս առումով կարծես թե այդ ճարտարապետները երաշխավորված են անվտանգությունը։ Ինչ էր ուզում ասել։ Այսինքն դա բացարձակ հեղցիկ էր։ Տեսեք, այսինքն լավ վեց ամիս առաջ աստորեն նույն իր իշխանության ժամանակ ինքը ստաց մի Ադրբեջանի իրավունքներն է խախտել, նույն Նիկոլ Փաշնյանն է։ Իսկ այն ժամանակ ինչու այդպես սրտացավ չէր ու հենց այդ օրենքին հղում կատարելով այդ տարածները չնվիրեց Ադրբեջանին։ Հսա օմանեն հարգանքով չհերաշտենք իր տեղից ինքը այսպես պարտվացի ոհքեբանությամբ մեզ ամեն ինչի փաստարկ է գտնելու։ Վերջում ողջվում է, որ մենք իրավունք չունենք անկախ պետություն լինելու։ Էսպես ասեմ, Նիկոլ Փաշտյանի օրոք իշխանալ մենք խոսենք նախկիների մեղքերից, ի՞նչ դրանք դիջ չէ չէին, բայց Նիկոլ Փաշտյանի օրոք է մեր ինքնիշխանությունը հայտնվել համայն հաթակին։ Այսօր մեր Եսպեսասում եմ, թե մեր տնտեսական անկախությունը ղախված է Ռուսաստանից եւ այլ երկրներից, այսինքն մենք տնտեսական մասով ունենք անկախություն, այնքան էլ բացարձակ չէր։ Ռազմական առումով մենք լրիվ հիմա անկախ չենք։ Ստացվում է, որ Ռուսաստանի դաշնությունից են ղախված, եւ թե Ռուսաստանը դաշնությունը օրինակ չփորձի զորակցել մեզ, մենք ի վիճակի չենք լինել ու պաշտպանվել։ Իսկ կարծում եմ այսօր իթիվս այլ հարցերի, ամենակարևոր հարցը ֆիզիկական անվտանգության հարցն է որը այսօր ցավոք բոլորը բոլորը սփառնալիք են տեսնում ֆիզիկական անվտանգությանը։ Այսօր Հայբյան անդրադառնանք նաև գերիների հարցին, այո, ռադիոմագերիների փոխանակման հարցը լիարժեք առայսօր լուծված չէ։ Եվ այ ինչպես է այդ հարցի լուծումը ինչպես է դեսնում։ Ես տեսնում եմ առնվազն իշխանության դաշտում դա իշխանության մանդատն է։ Այսօր փաստաբաններ են այդ հարցով զբաղվում, այլ իրավապաշտպաններ։ Հոգեմեկ էի հնարավորություններով փորձում եմ մասնակցել այդ հարցի լուսմնալ, բայց այս հարցի լուսմնան մանդատը պետության ձեռքում է։ Եթե պետությունը չի կարողանում բանակցել եւ բանակցելիս է միակողմանի տանուլ է տալիս, բնական էս հարցը չի լուծի, հա։ Ես օրինակ ռազմագերիների վարելակերպի հետ կապված մի կոնվենցիա է վկա կոչել, որ 93 թվականին եւ մենք ենք ընդունել եւ Ադրբեջանը։ Եվ այս կոնվենցիայի շրջանակում այսպես մի ձևակերպում կա, որ Ռազմագերիների ազատում եւ հայրնադարձումը ռազմական գործողությունն ավարտելուց անմիջապես հետո։ Այստեղ կար անմիջապես բառը։ Հիմա այդ փաստաթղթում, եթե հիշում եք այդ նվաստացուցիչ փաստաթղթում այդ հայտարարության մեջ ռազմագերիներին վերաբերող հատվածում ժամկետ նշված չէր։ Գրած էր, վերա փոխանակում են ռազմագերիները, չկա ժամկետ։ Հիմա եթե ժամկետ չկա, առնվազն պետք է այդ կոնվենցիան կիրառելով ասել, որ հարգելիս կա կոնվենցիա որին մենք միացել ենք, դա հաշվեք պայմանագիրը նաև Ադրբեջանի եւ Հայաստանի միջեվ։ Ռազմական գործողությունները դատարել են, եկեք ուրեմն մեր ռազմագերիններին մենք ձեզ վերա դուք մեզ վերադարցեք, մենք զերոնց ձեզ։ Բայց հիմա ես նաև այդ իմաստով նույն ազգային ժողովին դիմել եի, ասելով հարգելներս, Ադրբեջանը կարող է նաև ֆորմալ արոմով ասել, որ բայց ձերմոտ ռազմական դրությունը դեռ չի ապավտվել։ Ձեր երկիրը դեռ պահպանում է ռազմական դրությունը։ Դե ավար օրինակ կոմեցիայի մեջ նշված այդ ռազմական գործողությունները ավարտ այդ բարերից ելնելով մենք համարում ենք, որ քանի դեռ Ձեր մոտ ռազմական դրությունը պահպանված է, կոմեցիայը այդ գետը չի կարող կորցնել։ Այսինքն, այսօր գոնե Հայաստանը պետք է այն խոչընդոտները վերացնի, որ Ադրբեջանը զևական առումով առի դժունենա, ասի, որ եկեք ես ռազմագերիննի չեմ հանձնելու ձեզ։ Ադրբեջանը բնականաբար հախթողի իրավունքներով եւ հախթովի հախթողի լկտիությամբ մի բանջները ներկայացում է Հայաստանին, իսկ Հայաստանը, հայաստանը, ասեմ նկատեմ հայաստանի իշխանությունները, Պարտվացի հոկեբանության, գիտեք ինչ, իվերչո չմորանանք որ ապտերազմող երկրի վարչապետը, որը պետք է ապտերազմի ժամանակ հա համարվեր գերագույն հրամանատարը, ինքը չի ճառայել բանակում։ Իսկ սա շատ կարևոր հանգամանք է։ Եթե մենք ընդնորում ենք չճառայած մարտուն ապտերազմող երկրի առաջնորդ այդ մարտը, այսպես ասեմ, խրամատում չի ելել։ Ինչպես ասեմ, վարոդի հոտը չի քաշել, և, եւ բնական է, այս մարտու որոշումներն էլ չեն լինելու գոնը զինվորական ծառայություն անցած մարտու որոշումներ։ Եվ բնական է, որ ունենալու ենք այ, ինչ ունենք հիմա։ Հաստատ, պարոն Զոհրաբյան, ես եւ մի մի փոքր երկար, հա, անդրադառնամ։ Այս հարցին վերջին շրջանում իրավապահ մարմինների կողմից առավել ակտիվություն դրսեւորող հայացնելերի նկատմամբ ձեռնարկվել են միջոցառումներ, որոնք հանրության կողմից ընկալվել են որպես մարդու իրավունքների ոտնահարում, ազատ քաղաքարտահայտման տեսանկյունից։ Ես ի նկատի ունեմ Գորիսի քաղաքապետ Արուշ Արուշանյանի դեպքը, Ձերփակալման դեպքը։ Հայ, ուզում եմ իմանալ, կար որևէ հիմնավոր պատճառ ձերփակալման հնարականություն հարցի համար, տեսեք, ես որքանով հետևեցի լուրերից, դատարանը ճանաչել էր ոչ իրավաչապ։ Այսինքն Գորիսի քաղաքապետի ձերբակալումը արդեն իսկ փաստարկվել է, որ դա անօրինական է դեր ունեցել։ Եվ ակնհայտ էր, երբ որ նահայտարարեց, որ Սյունիք մուր չի գործելու, այսինքն Գորիս մուր չի գործելու վարչապետը, բնական է, որ արդեն նրա նկատմամբ որովևէ հետապնդում, այսքան քաղաքական հետապնդման şartից է լինելու։ Եվ այս առումով նայեւ ուզում եմ օգտվելով առիթից հատուկ շեշտադրել եւ իմ ողջունը փոխանցել մեր դատավորներին, որոնք այս ցաներ վիճակում կարողանում են չեզոք եւ օբյեկտիվ լինել։ Հակառակ դեպքում պատկերացեք, եթե դատարաններն են օրինակ ոստիկանության նման դրսեւորային նման կողմնակալ վերաբերմունք, ասինքան իշխանության դեմ որևէ գործող մարդ չունի իրավունքների գոնե մինիմալ փաթեթը։ Եթե այդպես ցործային մեր քաղաքացիի վիճակը իրոք շատ կբարթանար, բայց ի պատիվ դատարանների պետք է նշեմ, որ կարողանում են օբյեկտիվությունը պահպանել։ Անդրադառնանք նաև Սյունիքի մարզում վերջերս տեղի ունեցած հայտնի դեպքին։ Դուք ձեր զորակցությունն եք հայտնել Սիսյանի հոգևոր հովիվ Տեր Պարքե զենալյանին եւ դատապարտել էի Քահանայի հանդեպ որևէ սպառնալի կամ ոտնձգություն տեսեք անկեղծ ասած ես մեր հայրենակիցների հայոց ախորեն գրառումներից սողված կանային հասկանում եմ որ մենք շատ ենք աստծուց հեռացել իրականում չեն գիտակցում ընդհանրապես եկեղեցու դերը մեր մեր կյանքում եկեղեցին ազգային ինստիտուտ է որը դարերով փոխանել է պետությանը եթե մենք պետականություն չենք ունեցել Ինքը վերվերծ է պետական դերը ստանձնել է, պետության հիշողությունը պահանել, այնուհետև փոխանցել է արդեն ստեղծված պետությանը։ Եվ հոգեորականին անկախ նրանից հոգեորականը լավն է թե վատն է, մենք երբ որ հոգեորական նման առհամար կամ վերաբերմունք ենք ցույցը, երբ որ հոգեորականի մեկը հայոյում է, այսպես ասեմ, եթե մենք էս պիսին ենք, եթե մեր մեր մեջ մեծամասնությունը մեծ էս պիսին է, ես կարծում եմ ուրեմն պետք է դիտարկենք այս մեր ապարտությունը որպես պատիժ։ որպես պատիժ մեր անգրագիտության, որպես պատիժ մեր աստծուց հեռանալու, ընդհանրապես էլ է։ Քանանին պետք է ակնաչանքով վերաբերվի։ Ի վերջո քանանը եւ ի՞նչ է տեղի ունեցավ այդտեղ, չէ՞։ Վարչապետ Նիկոլ Փաշյանը зерքը բարձեց, քանանան зерքը չբռնեց։ Հիմա ընդհանրապես քանանայինoverline վելը այս կորոնավիրուսի պայմաններում քանան հագիս կարող չբարվել, բայց ինչպես ելույթից ել մենքը པարզ դարձավ, քանան չի դուրս հ라 վիրել։ Այսքան վարչապետին դուրս չի լավակի, ողկի ձեռքը չի ցեղմել։ Եվ այս պայմաններում քանային փորձել դատափետել, բնական է որ քանային ես եւ իմ նման շատ մարդիկ զորակցում են եւ կարծում եմ մեր հայրենակիցներն էլ ովքեր որ նման կուրորեն նման մոտեցումներ են ցույցաբերում բնականաբար խոր դտը մտ奥քի հերումնալ որտեւ մենք պետք է մենք քրիստոնյա ազգ ենք, քրիստոնյա պետություն ենք, ոնոր քրիստոնությունն է առաջնը մեր պետությունն է ընդունել եւ մենք պետք է գոնե այդ առումով աստվածավախությունը մեր չկորցնենք շնորհակալ եմ պարոն Զոգրաբյան շնորհակալություն գravelն ընդունելու համար այսօր այսքանը սիրելի բարեկամներ մնացեք հաղթականությամբ